անլուրջ խոսակցություններ են, համագործակցությունը կամ շփումները դատախազության եւ այլ իրավապահների օրենքով հստակ նախատեսված է։ Եթե որոշակի վարկագից, եթե որոշակի գործողություն որևէ մեկի դուրը չի գալիս, դրա մասին փորձում է հանրային խոսքում ինչ-որ բան ասել, դրանք պարապ զրույցներ են, իսկ ինչ վերաբերում է գլորելուն, սովորաբար գլորում են վերևից ներքև, իսկ դատախազությունը վերևում է, հետևաբար բուժքերքը վերև չեն կարող բան։ Իրավական գործընթաց է, ժողովուրդ, այդպիսի 100-100, տեսեք, հարյուրավոր կան, որոնց մասին չեն խոսվում։ Երբ որ դատախազը ցույցում է տալիս, քննիչը առարկությունները ներկայացնում, վերադաս դատախազը լուծում է այդ առարկությունը, քննիչը որոշում է կայացնում, դատախազը դա վերացնում է։ Այսինքն սրանք օրենքով նախատեսված շատ բնական աշխատանքային պրոցեսներ։